չենք կարող չխոսել խնդիրներից, որոնք որ մենք տեսնում ենք, որ պետք է ինչ որ մի բան անել, դրանց դեմ նառնել, այսինքն այդ խնդիրները չկրկնել 19 թվականին, հետո 20-ին, հետո, չգիտեմ, 21-ին։ Եվ այդ խնդիրների մասին միշտ խոսել ենք։ Այսինքն խոսել ենք այն ժամանակ, խոսել ենք հետո, խոսել ենք արդեն նոր խորհրդանում, հունվար ամսին, եւ երեք պրոբլեմ ենք մատնանշել։ Այստեղ կա այդ դեղին բանը, գրքույկը, 100 կետը վարչապետի կողմից ներկայացված, եւ երբ որ լրագրողները հարցում են, ասում են, լավ, ինչպես կգնահատեք 100 կետը, այդ իմ ամեն ինչ արդեն իմ կողմից նշված հանգամանքներից զատ, երեք պրոբլեմ ենք մենք մատնանշել։ Առաջին պրոբլեմը դա կադրային պրոբլեմն է, որ մենք քննադատել ենք, քննադատում ենք, եւ եթե այսպես շարունակվի, քննադատելու ենք։ Մենք գտնում ենք, որ կադրային քաղաքականությունը շատ վատն է։ Երկրորդ պրոբլեմը՝ խոստումներ, որոնք դրժվել են։ Նույնը ասել ենք, ասում ենք, շարունակել ենք պնդել, որոնք որ եղել են միասնական ընդդիմության խոստումները, եղել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոստումները, եղել են հետո կառավարության խոստումները, խոստումները պետք է կատարվեն եւ մենք հետեւելու ենք դրանց, որ կատարվեն։ Կան բաները, որ ասում են, այո, ասել ենք, դե մի տարուց կանենք, չգիտեմ, ասել ենք, բայց ուրիշ ձևի ենք ուզում անենք, բան մենք ուրիշ ձևերն ենք փորձում, պարոն վարչապետ։ Կոնկրետ հիմա ԱԱՑ-ի ոստիկանության հետ կապված, այսինքն այն ձևով, որ փորձել ենք, չի եղել, որ խոստումի մեջ ա եղել, հիմա ուրիշ ձևով ենք փորձում։ Եվ երրորդ կետը, որ անընդհատ մենք կոչ ենք արել, որ պետք է փորձանել վեր կանգնել ամեն ինչից եւ ներառական, ավելի ներառական մոտեցումներով հանդես գալ, այսինքն լինել բոլորի վարչապետը, լինել բոլորի կառավարությունը, եւ ամենախիստ ձևով մենք դատապարտել եւ քննադատել ենք հայտնի սև ու սպիտակների այդ պատմությունները, որը ես վերջերս ես քանի օր նույնիսկ Երևանի քաղաքապետը կրկնեցի դեպ, որ այ ես ասել եմ ճիշտ եմ արել բան, այսինքն դրա համար եմ ասում, որ բաներ կա, որ դասեր չի քաղվում, էլի, այսինքն դա պետքա շարունակաբար ուրեմն ասենք, բայց կարող էր ավելի լավ լինել, ես կարծում եմ միանշանակ այո, կարող էին արդյունքները ավելի շատ լավը լինել, միանշանակ կարծում եմ այո կարող է լինել, եթե կառավարությունը լիներ մի քիչ ավելի լսող, մի քիչ ավելի համագործակցային, մի քիչ ավելի ներառական մոտեցումներ ցուցաբերող, եթե այդ վեհ գաղափարները որոշ մարդկանց ուղղակի չկտրեին մայր հողից, որովհետև երբ որ բան ենք ասում, մեզ ասում են, դուք խոսում եք ժողովրդի կառավարության ներկայացուցիչի հետ, ոնց կարելի է այդպես խոսակ, կամ ժողովրդի падգամավորին, ոնց եք նման բան ասում, տպավորությունն է, որ ընդդիմությունը, չգիտեմ, ո՞ր ժողովրդի падգամավորն է, կամ ո՞ր ժողովրդի ընդդիմությունն է, թե կարի որ տարբեր ժողովուրդներ ա մեզ ընտրել, չգիտեմ, այսինքն այս բաներից էլ պետք վեր կանգնել, որը որ ըստ էության շատ դժվար ա եղել, եւ ես հույս ունեմ, որ հիմա գոնե մի քիչ ավելի հանդարտ ժամանակաշրջան ենք մտել, կառավարությունը ունի քաղաքական մեծամասնություն, այն ռեֆորմները, որոնք որ օրինակ մինչև դեկտեմբեր չեն արվել, որոշ դեպքերում օբյեկտիվորեն է ասվում, որ դա չէին կարող խորհրդանը չեր ընդունի, որոշ դեպքերում բաներ կան, ես գիտեմ, որ օրինակ անեին կլիներ, բայց չարվեց, շատ նմանատիպ հարցեր, համաչափ տարածքային կառավարման առումով նորմալ գործընկերը խոսեց, ես շատ լավ եմ վերաբերվում պարոն Պապիկյանին որպես նախարար, եւ ես ուզում եմ ասել, որ պարոն Պապիկյան իներցիան շարունակվում է, այսինքն դուք բեկումնային պետք է մի բան անեք, այդ բանը դեռ չի արվել, երեկ ես լսում եմ մանկապարտեզների հարցին, ասում եք, դե կարողա դե որ տենց հա երևի պետք է Երևանում էլ մանկապարտեզները վճարովի դարձնենք, բայց մենք դրան դեմ ենք, բայց դրանց փոխտալու չկա, մենք պետք է ուրիշ ձևով մտածենք, պետք է մտածենք, բայց ոնց անենք, որ մարզերում էլ երեխաները գնան մանկապարտեզ եւ դրա համար վարձ չլինի, ոչ թե մտածենք, որ դե տենց կտրվել է, Երևանը կտրվել է մյուս բոլոր մարզերից, սա մասին շատ ենք խոսել։ Հիմա ինչ է արվել այս մի տարվա մեջ դրա հետ կապված, ես չեմ կարող որևէ ֆունդամենտալ բան ասել։ Անգամ համայնքների խոշորացումը, որ քննադատվել է շատ եւ կոնսենսուս չի եղել անգամ մեր մեջ այն ժամանակ այդ առումով, տենց էլ իներցիայով շարունակվելու է, ոնց որ ես հասկանում եմ ձեր հայտարարություններից։ Տեղական ընտրությունները, որտեղ ձեզ պետք էր, այդ ընտրությունները արագ արվեցին, հորդորվեց, ինչ որ մարդկանց հրաժարական տվին ընտրություններ եղավ, որտեղ ձեզ պետք չի, ասում եք, պատրաստվում ենք 21 թվականի ընտրություններին,
Սա երկակի ստանդարտ է։ Այսինքն ես կարծում եմ, որ օրինակ Վանաձորում ու Գյումրիում է պետք հանրություններ արվեին։ Բայց այդ ո՞նց եղա, որ ասեն Երևանում անպայման պետք է շուտ անել, այս Վանաձորում ու Գյումրիում թող տենց մնա մինչև 21 թվականը մնա բան։ Երեք Գյումրիում ջրհեղեղ էր։ Մարդիկ բաները գանդոլաներ էին հանել ու տենց գանդոլաներով փողոցներով բան է Վենետիկներ դարձել։ Այդ ո՞վ պետք է մտնի, մինչև 21 թվականը բանը ቱրիզմի կենտրոն դարձնենք, գանդոլաներ դնենք, ինչքան էր 50 եվրո էր, մի ասենք սիրահար զույգեր բաներ կան անձևների ժամանակ պատտվեն։ Հասկանում եք, այս բաների դեմը պետք է առնել ու դրանք քաղաքական որոշումներ են պահանջում ու դրան հետևանքով է, որ մենք այս խնդիրները ունենք։ Մենք պատրաստ ենք ամեն մի լավ նախաձեռնություն մինչև վերջ աջակցել։ Մեր մտավոր ներուժը, մեր կադրային ներուժը բավարարում է գեներացնել լուրջ փաստաթղթեր, բավարարում է գեներացնել մոտեցումներ, որոնք կարող են ռեալ փոփոխություններ բերել։ Մնում է ուղղակի մի քիչ լինել համագործակցային, ներառական, չբաժանել մարդկանց խմբերի եւ լինել բոլորի այդ ժողովրդի, բոլորի, հա, ներկայացուցիչը եւ որևէ կերպ չտարանջատվել որևէ մեկից։ Այս առումով նաեւ խոսվեց պարոն վարչապետ երեք հարցուպատասխանի ժամանակ, որ այ խորհրդարանը իր ամբողջ լիազորությունները դեռ չի իրականացրել վերահսկողական, բայց շատ հզոր լիազորություններ ունի, բայց չի իրականացնել այլ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Այս կատարողականը, որ չընդունվի, հետևանքը ո՞րն է, գիտեք։ Չունի հետևանք։ Ինչի՞, որովհետև այն ժամանակ, երբ որ ապականվում էր եւ սահմանադրությունը եւ դրանից բխող մյուս փաստաթղթերը, այնպես արվեց, ասում է, բյուջեի կատարական հաշվետվությունը, եթե ընդունվում է, համարվում է ընդունված, եթե մերժվում է, համարվում է մերժված։ Բա ի՞նչ, ոչ մի բան։ Ասենք կառավարությունը դրա արդյունքում ի՞նչ պետք է անի, ոչ մի բան։ Էս է մեր ԱԺ կառնակալքը, էս է մեր սահմանադրությունը։ Հիմա մենք կամք ունենք փոխենք, անգամ այն ժամանակ են կիսանախագահական ժամանակ կատարողականը, որ չեր ընդունվում, կառավարությունը հրաժարական էր տալիս։ Էս է խորհրդարանական երկրի մեր կառնակալքը, որ ասինքն քննարկում ենք մի բան, որի կարևորությունը շատ կարևոր է, բայց կարևոր չի, որտեղ ոչ մի բան չի կարող լինել դրա արդյունքում։ Այս մեխանիզմները մնացել են, պահպանվել են եւ սա մար քաղաքական կամքա պետք որ փոխել։ Ոչ թե ասել, այ հիմա մի քիչ այս խառը հարցեր կա, այս ասրանով զբաղվենք, մենք ձեզ կասենք հետո։ Այդպես չի լինում։ Մենք գտնում ենք, որ պետք է արագացնել բոլոր կարևոր ռեֆորմները եւ այսօր կամ վաղը մենք կհրապարակենք նաեւ Լուսավոր Հայաստան կողմից պատրաստված վեթինգի իրականացման սկզբունքները, որի հետ կապված նաեւ բազմիցս փորձեցինք ինչ որ հասկանալ, ինչ խումբ է աշխատում, որտեղ ում հետ աշխատենք, բան չգտանք այդ մարդկանց, որոշեցինք հրապարակենք, ասենք, այս մեր սկզբունքներն է, որին մի բան գրեք, հիշեք, որ մենք էլ այս բանը գեներացրել ենք, կարող է ձեզ պետք գա, սերի գործընկերներ։ Շնորհակալություն իմ նշած էքստրաօրդինար հանգամանքների ձեռնելով Լուսավոր Հայաստան խմբակցությունը այս անգամ կոմք քվյարկի բյուջեի կատարողականի։ Շնորհակալություն։